Նիկոլ Փաշինյանը պարտվում է մենամարտը ՀՀ քաղաքացիների հետ։ Այն բոլոր տեսարանները, որոնք մենք տեսնում ենք, այսպես ասած, ախմախ ավտոբուսի շրջանառության ժամանակ, վկայում են մեկ բանի մասին, որ այն ինչ որ սարքած չի, վատ է Նիկոլի համար։ Իսկ սարքած չի լիքը բան, եւ չեն կարող ամեն ինչ սարքեն։ Եթե իմի բերեմ, մենամարտը ՀՀ քաղաքացու հետ Նիկոլը պարտվում է։ Սա չի նշանակում, որ նա պարտվել է ընտրությունների անպայման, եւ մեր առաջարկը քաղաքական ուժի մեջ է, որ առանց փողոցային պայքարի, իմպիչմենտի առիթով նախաձեռնված փողոցային ճնշման, ի դեպ նախընտրական, ընտրական եւ հետընտրական փուլերում որևէ հանգստության, ընդդիմության համընդհանուր ընդհանուր հաղթանակի հետ կապված որևէ ինքնահանգստության փորձ ես կհամարեմ հանցավորություն, նաիվություն եւ նաիվության հանցավորության աստիճանի միամտություն։